Ucom-ը որոշ հասցեներում փորձարկում է մինչև 1 գիգաբիթ վարկյան հարագությամբ ինտերնետային ցանցը։ Բաժանորդներին առաջարկում է ներկայիս առավելագույն արագությունից մոտ 10 անգամ ավելի արագ ինտերնետ։ Հետագայում նոր արագությունների աշխարհագրությունը կընդլայնվի։ Հասմիկն առաջինն է, ով ամենաարագ ինտերնետից է օգտվելու։ Շնորհակալություն ամենաարագ ինտերնետը այս պահին մեր տանը ապահովելու համար, անպայման կօգտվենք ծառայությունից եւ հետադարձ կապով անպայման տեղեկատվություն կփոխանցեն որակի հետ կապված։ Հասմիկը 6 ամիս անվճար օգտվելու է Ucom-Ը փաթեթից։ Գերարակ ինտերնետից բացի նա նաև ֆիքսված հեռախոսակապից կօգտվի եւ 200-ից ավելի հեռուստատեսային ալիք կկարողանա դիտել։ Սա Ucom-ի միակ անակնկալ նորարարությունը չէ իր հաճախորդներին։ Երկրորդ նորարարությունը դա 6-րդ սերնդի Wi-Fi 6 ստանդարտին համապատասխանող սարքավորումներն են, որոնք արդեն այսօրվանից հասանելի են լինելու մեր սպասարկման սրահներում, որը ապահովելու է շատ ավելի կայուն, արագ եւ շատ ավելի հասանելի ինտերնետ կապ ամբողջ տանը։ Ձեռք բերելով նորագույն Wi-Fi 6 ստանդարտով աշխատող մոդեմներ, Ucom-ի թե նոր թե արկա բաժանորդներն իրենց գործող փաթեթների շրջանակում կվայելեն Wi-Fi-ի թողունակության առավելագույն հնարավորությունները։ Ucom-ը Հայաստանում միակ օպերատորն է, որը ներկայումս տրամադրում է մինչև 120 մեգաբիթ վարկյան ֆիքսված ինտերնետի արագություն Ucom-Ը փաթեթին 12 ամսով բաժանորդագրվելու դեպքում։ Armenhof Sepian, Hailush,